Այս լուսանկարի հեղինակը ֆրանսիացի հնագետ եւ ճանապարհորդ Ժոզեֆ Դեբայն է։ Լուսանկարը արվել է 19-րդ դարի վերջին, 1898 թվականին։ Լեռնաշղթաների գրկում Սևանը օտարներին եւ հայերին հմայել է ու ոգեշնչել։ Գրողներ ու բանաստեղծներ, երկիշներ ու նկարիչներ լեռների մեջ նստած կապույտ գեղեցկուհու գովքն են արել։ Գևորգ Բաշինջարյանի այս գործը ներկայացնում է Սևանը 1919 թվականին Հայաստանի Հանրապետության շրջանում։ Արա Բեկարյանը այսպես է տեսել լիճը 1950-ականներին, երբ Սևանակղզին արդեն դարձել էր թերակղզի։ Երբ, ինչու և քանի մետրով իջավ Սևանի մակարդակը։ Սևանը տասնամյակներ ջուր է տալիս Արարատյան բարեբեր դաշտին։ Արարատի հետ եւ Արարատի կողքին Սևանը Հայաստանի խորհրդանիշն է։ Նրանց միմյանց կապում է Հրազդան գետը, միակը, որ դուրս է գալիս Սևանից։ Լճի ամենաբարձր մակարդակը եղել է ծովի մակերևույթից 1916 մետրը։ Հենց այդ բարձրությունից է դուրս եկել Հրազդանը, երբ մարդը դեռ չէր խաթարել բնության ներդաշնակությունը։ Այսօր Սևանի մակարդակը 1901 մետրի սահմաններում է, այսպիսով Սևանը վերջին 100 տարում իջել է 15 մետրով։ Ահա այդ պատճառով է, որ մենք այսօր կղզու փոխարեն ունենք թերակղզի։ Սևանա լճից առաջին անգամ ջուր բաց թողեցին խորհրդային առաջին տարիներին, 1920-ական թվականներին։ Խավար և աղքատ երկրին պետք էր գյուղատնտեսություն և լույս։ Առանց Սևանա ջրերի Արարատյան դաշտավայրը չէր կարող դառնալ բերքառատ։ Հետագա տասնամյակներում կառուցվեցին Սևան-Հրազդան էներգոհամակարգի էլեկտրակայանները։ Այսպես սկսեց Սևանա լճի աստիճանական անկումը։ Հազարինարվածունական թվականներին Սևանի մակարդակը իջել էր 13 մետրով, կղզին արդեն մոտ 10 տարի թերակղզի էր։ Խորհրդային իշխանությունները որոշում են տարեկան 1.7 միլիարդ խորանարդ մետրից ջրարը իջեցնել 500 միլիոնի։ Որպիսի պատկերացում կազմեք, ավելի պարզ ներկայացնենք։ Ամեն 1 սանտիմետր ջուրը հավասար է 13 միլիոն խորանարդի, այսինքն 500 միլիոն ջրարը հավասար է 40 սանտիմետր մակարդակի իջեցում։ Բնապահպանական աղետը անխուսափելի էր, եթե չձեռնարկվեին քայլեր։ 60-ականներին սկսվեց Արփա-Սևան թունելի շինարարությունը։ Արփա գետի ջրի մի մասը 48 կիլոմետր թունելով 80-ականների սկզբին հասավ Սևան։ Այսպես սկսվեց ջրի մակարդակի շատ դանդաղ բարձրացումը։ Իր բնական վիճակում Սևանը ուներ 58 միլիարդ խորանարդ մետրից ավելի ջուր։ 60-ականներին Սևանում մնացել էր 32 միլիարդ խորանարդ մետրը։ Սևանը գրեթե 45%-ով ջրազրկվել էր։ Արփայի ջրերը փրկություն էին Սևանի համար։ Արփա-Սևանի կառուցումն ու շահագործումը մեծ իրադարձություն էր խորհրդային Հայաստանի կյանքում։ Ժողովուրդը ուրախացել, ոգևորվել, իսկ բանաստեղծ Յուրի Սահակյանը գրեց այս հրաշալի բանաստեղծությունը։ Գյուցազուն լեռների լանջերին թիկնած, ալեհերիմ ճամփորդ իմ Սևան, կյանք ես տվել դու մեր սրտերին պապակ, ու ծարավ ես հիմա ու հոգնած, ու ծարավ ես հիմա ու հոգնած, երաս Սևան, ծարավ իմ Սևան, բարձրիկ ծովերի արքա, սպասիր Սևան, շունչ քաշիր Սևան, քո գիրքն է շտապում արփան։ Խորհրդային վերջին տարիներին Սևանի մակարդակը սկսել էր բարձրանալ։ 32 միլիարդ խորանարդ մետրից ջրի ծավալը հասավ 38 միլիարդի։
1992-ին, երբ արդեն անկախ Հայաստանը շրջափակման մեջ էր, Մեծամորի ատոմակայանը չէր աշխատում, երկրի ղեկավարությունը կրկին դիմեց Սևանի ջրերի օգնությանը. Այդ տարիներին Սևանից բաց թողնվեց 4.5 միլիարդ խորանարդ մետր ջուր. 2001-2002 թվականներին Սևանը հասավ իր ամենացածր մակարդակին, ծովի մակերևույթից 1900 մետրից ներքև։ Այս տարիներին սկսվեց Սևանի ցանկապատումն ու կառուցապատումը։ Իշխանությունների թողտվությամբ մարդիկ իրենց հյուրանոցները, առանձնատները, զվարճանքի օբյեկտները կառուցում էին Սևանի հենց ափին։ Որևէ մեկը չէր մտածում, իսկ ինչ է լինելու, եթե Սևանը կրկին մոտենա իր ափերին։ Հավանաբար վստահ էին, որ թույլ չեն տա, որ Սևանը կրկին բարձրանա։ Հավանաբար ճիշտ է, որ Սևանի ափամերձ հատվածի կառուցապատողներն են առաջին հերթին դեմ Սևանի բարձրացմանը, որպիսի իրենց ունեցվածքը ջուրը չտանի։ Բայց դա չէ միակ խնդիրը։ Երկու շրջապտույտ տվեցինք Սևանի շուրջը։ Անզեն աչքով անգամ տեսանելի է, որ ջրի մակարդակի բարձրացման դեպքում ճանապարհներ ու այլ ենթակառուցվածքներ կմնան ջրի տակ։ Բայց կա այլ ընտրանք ջրի մակարդակի բարձրացումից բացի, եթե ուզում ենք բնապահպանական աղետից փրկել մեր գեղեցկուհուն։ Դիտի որ բարձրացնում ես, այդ օբյեկտները մտնում են ջրի տակ, նաև հողաշերտն ու անտառաշերտն է մտնում ջրի տակ։ Դա պետք է մաքրես, չի կարող է, չէ՞, լճի կենտրոնում շինություններ լինել։ Դու պետք է մաքրես։ Հիմա մենք ունենում ենք մի փակ շրջապտույտ։ Եթե դու այդ խնդիրը չես լուծում, չես բարձրացնում լիճը, առաջանում է ճահճացում։ Եթե խնդիրը լուծում ես, բարձրանում այդ օբյեկտները պետք է մաքրվեն։ Ընդ որում, ես ինչ որ ասում եմ, չեմ ասում կենցաղային մակարդակով, սա ասում եմ օրենսդրությամբ սահմանված կանոնների համաձայն։ Խորհրդային Միության վերջին տարիներին մի քանի տասնյակ գիտական կենտրոններ համատեղ ուսումնասիրության արդյունքում եկան եզրակացության, որ Սևանի մակարդակը նվազագույնը պետք է լինի 1904 մետր, եւս 4 մետր հաշվարկվեց ալիքի տարածությունը, այսպիսով 1908 մետր։ Հետագայում հայ գիտնականներն ու փորձագետները Սևանի փրկության շեմը իջեցրին կես մետրով, 1903.5, սրան գումարած 1.5 մետր ալիքի տարածությունը, այսինքն 1905 մետր։ Սա է կենսաբազմազանության ապահովման նվազագույն նիշը։ Պետությունը որոշել է, որ պետք է Սևանը բարձրացնել, հստակ ամրագրել է նիշը, եւ բոլորը, որոնք որ տվյալ դեպքում օբյեկտները գտնվում են այդ նիշից ներքև, իրենք ապօրինի են։ Կապ չունի, պետական կադաստրի կոմիտեն է ներգրաված եղել իր որոշ անձանց, գիտեմ, մյուս գերատեսչություններին։ Այս հարցին պետք է լուծում տրվի եւ մարդիկ պետք է գոնե ֆիզիկապես, չգիտեմ, կազմակերպեն իրենց կառուցածը դեղից դուրս բերեն։ Ուրեմն մենք հենց Սևանի ափին ենք, այս պատից 7-8 մետր այն կողմ Սևանի ափն է։ Ահա այսպես է զավթվել Սևանը մաս-մաս։ Դուք կարող եք անցնել լճի ամբողջ երկայնքով եւ ամենուր կամ գրեթե ամենուր այսպիսի ցանկապատեր են։ Լճի բարձրացման, ջրի մակարդակի բարձրացման արդյունքում լճի մի մասը մնացել է ջրի տակ։ Եթե զուտ իրավական տեսանկյունից նայենք, պարիսպները առհասարակ լողափի հատվածում արգելված են։ Լողափից դուրս ազգային պարկի հատվածում, որտեղ ռեկրեացիոն գոտին է հիմնականում, այնտեղ թույլատրված են որոշակի բուսական, արմատական, այսպեսի ծածկույթով ինչ-որ շերտեր, բայց ոչ քարե կամ մետաղական պարիսպ։ Պարիսպը ընդհանրապես, որ մենք տեսնում ենք, մտնում է մինչև լիճ,
որտեղ տեսնեք Փարիզ, իմացեք, որ դա ուղիղ տեքստով ենթակայք հանդման վերջ։ Սևանի ավազանի բնակավայրերը, այդ թվում եւ առաջին հերթին Սևան քաղաքը կապ չունեն լճի հետ։ Փոխանակ հյուրանոցները, սննդի կետերը եւ զվարճանքի վայրերը կառուցվեն Սևան քաղաքում ու լճի ավազանի այլ բնակավայրերում, զարգացնելով քաղաքներն ու ավանները եւ լճի ափամերձ հատվածը բաց լիներ բոլորի համար, արել են ճիշտ հակառակը։ Աշխարում չեմ տեսել որևէ այլ լիճ, ծով կամ օվկիանոս, որի ափերով հնարավոր չլինի քայլել։ Ամենուր լողափերը բաց են բոլորի համար, իսկ որոշ հեռավորության վրա հյուրանոցներ են հանգստի ու զվարճանքի վայրեր։ Մարդը գնում է հանգստանում ծովափին, գիշերում հյուրանոցում, օգտվում զվարճանքի ու սննդի կետերից։ Սևանի ավազանում հակառակն է, վարձակալողները պատ Փարիզը ու ցանկապատ են կառուցել, որպիսի տվյալ լողափից օգտվեն միայն նրանք, ովքեր իրենց հյուրերն են։ Իհարկե, կան նաև հանրային լողափեր, որոնք բաց են քաղաքացիների համար, բայց դրանց վիճակը շատ հեռու է հանգստի համար մարդկային պայմաններ առաջարկելուց։ Եթե սեփականատերերը չեն քանդում ջրի մեջ հայտնված իրենց շինությունները, ապա պետությանը այլ բան չի մնում, քան դատական գործընթացով լուծում գտնել։ Հիմա մենք ունենք մոտ 5000 օբյեկտ, այսպես ասած, որոնք գտնվում են արգելված գոտում։ Հիմա ինչպես վարվել։ Ասում ենք մաքրենք տնտեսվարողները, չմաքրենք ճահիճը։ Մենք ինչ խնդիր ենք լուծում, ինչպես պետք է վարվել այս հարցը։ Ուղղակի չկա այլ լուծում։ Դրա համար է ես ասում, այս պարզունակ լուծումները, ավելի ճիշտ ոչ թե լուծումները բարդ են, խնդրի ձևակերպումն է պարզ։ Դու պետք է պարզ խնդիրը ձևակերպես, որից հետո փորձես հասկանալ դրա լուծումները եւ առաջնահերթությունները, քայլերի վճռականությունը, ինչպես դասավորել։ Այլ տարբերակ չունես։ Սևանի լողափերը զավթված են։ Այդ զավթումն ունի փաստաթղթային հիմնավորում եւ մեծ հաշվով օրինական զավթում է։ Մինչեւ 99 տարի ժամկետով վարձակալությամբ լողափերը տրվել են անհատների, որոնք ինչ ցանկացել արել են։ Պատեն շարել, Փարիզ քաշել, երկաթյա ցանկապատեր դրել։ Ամեն մեկն արել է համաձայն իր խղճի ու ճաշակի։ Սևանում 3 հիմնական ցանկապատ կա. մետաղյա լարեր, պատ եւ Փարիզ, որտեղից եւ ինչպես սկսել Սևանի ազատագրումը։ Լուծումները բարդ են, այսինքն ծախսատար, ցավոտ, բայց խնդիրը պետք է հստակ ձևակերպել, որից հետո փորձել հասկանալ, թե ինչպես վարվել սկսած այդ օբյեկտներից, վերջաշարժ ճահճացման դեմ պայքարից, որտեղ հիմա չի երևում, բայց առաջիկայում նորից ըստ մասնագետների պնդումների, քանի որ դիպոլիմիոնի շերտը վերականգնված չէ, սառը շերտը, առաջիկայում նորից այդ ֆոտոսինթեզը չի ունենալու, նորից այդ ջրի մուրները աճելու են, արևի ճառագայթները հասնելու են հատակ եւ ճահճացումը տեղի ունենալու։ Ճահճացման Պարագայում անիմաստ է անգամ այդ տնտեսվարողների մասին խոսել, ով կգնա ճահճի մոտ հանգստանալու։ Որպեսի ճահճացման դեմ կարողանաս պայքարել, պետք է առաջնահերթություններ սահմանես։ Այսինքն պետք է, եթե նորից պարզունակ ձևակերպենք, լճում պետք է օրգանական նյութի մուտքը եւ գոյությունը նվազագույնի հասնել։ Ինչն է, որն է լիճը ճահճից տարբերում։ Լիճը ավազի վրա է, անօրգանական նյութի վրա է, ճահիճը հողի եւ բուսականության վրա է, օրգանական նյութի վրա է։ Հաշվի առնելով այսօրվա պահանջները, Հայաստանի Հանրապետության բնակլիմայական պայմանները, մասնարարապես արարատյան հարթավելի ուրեմն գյուղատեսության վիճակը, ամառվա այդ երաշտային որոշ ժամանակահատվածների մասով այդ խնդիրները, այսպես թե այնպես մենք որոշ ուրեմն տարիներին պետք է օգտագործենք Սևանի ջուրը որոշակի քանակությամբ, բայց ոչ թե 270-ից 300 միլիոն խորանարդ մետր,
որը որ ըստ էության արվել է որոշ տարիներին։ Մի քանի քաղաքների եւ 2000-ից ավելի հասարակական սննդի ու հանգստի այլ օբյեկտների կոյուղաջրերը թափվում են Սևան։ Լիճ թափվող կեղտաջրերը մասամբ ենթարկվում են մեխանիկական մաքրման։ Բնապահպանական խնդիրները սակայն սրանով չեն ավարտվում։ Երբ բարձրացնում ես ջրի մակարդակը, սակայն չես մաքրում ափամերձ հատվածի անտառապատ շերտը, ապա դա ևս բնապահպանական խնդիր է դառնում։ Պետք է քաղաքականության մասով հստակ որոշել, ուր են գնում։ Եվ եթե դիտենք իրավիճակ այսօր եւ մարտարավերներն ապագայում, մասնարպես կլիմայի փոփոխության տեսանկյունից, ապա պարզ է դառնում, որ Սևանը մեր համար հաղթաթուղթ է դառնալ, մեր ժողովրդի համար, մեր պետության համար։ Եվ այն պետք է մենք պահպանենք, փայփայենք, եւ նա դառնալու է մեր համար իրոք շատ կարևոր ռազմավարական օբյեկտ, որը մենք այսօր չենք գնահատում։ Մենք այսօր նայում ենք իրեն որպես ինչ որ գներեք փնթի զբոսաշրջիկության, այնտեղ ձկի ինչ որ պաշարի համար։ Սևանի խնդրի լուծումը հաշվարկվում է սանտիմետրերով։ Իսկ որքան դու կբարձրացնես լիճը, դա թիվ 1 առաջնահերթությունն է։ Իհարկե այնտեղ այդ կոյուղու եւ մնացած պարագաների լիճ լցվելը, լճի մակարդակի բարձրացման արդյունքում այդ հողաշերտը, օրգանական նյութը չմաքրելը, այդ ամեն ինչը հանգեցնում է լճի ճահճը, նպաստում է լճի ճահճացմանը, բայց թիվ 1 գերխնդիրը հիպոլիմիոնի շերտի վերականգնումն է, որպեսզի արևի ճառագայթները չհասնեն հատակ, ֆոտոսինթեզ տեղի չունենա, եւ հիմնական այդ բուսական ծածկույթը, որ լճի հատակին կա, ինքը վեր չկանգնի, ինքը չծաղկի։ 2018 թվականին Սևանը ծաղկեց եւ կանաչեց։ Սա Սևանի կանաչելու առաջին դեպքը չէր, սակայն վերջին տարիներին նման բան չէր եղել։ Ջրի մակարդակի իջեցման պատճառով սառը շերտը պակասել է։ Դա իր հերթին բերել է նրան, որ օրգանական նյութերի աճը արագացել է եւ շատացել են ջրիմուռները։ Սևանի ծաղկելուն կամ ջրիմուռների ավելացմանը նպաստել են նաև այլ գործոններ, ինչպես գլոբալ տաքացման պայմանավորված համեմատաբար բարձր ջերմաստիճանն է, տեղումների պակասը եւ լիճ թափվող կեղտաջրերն ու գետերի հուների աղտոտումը։ Սևանի մասնակի ճահճացումն ու ջրիմուռների ավելացումը սկսվել է 60-70 տարի առաջ, երբ էլեկտրաէներգիա ստանալու եւ ոռոգման նպատակներով մեծ քանակությամբ ջուր էր բաց թողնվում։ Առաջի պատճառը, որի հետևանքով մի շարք այլ հավելյալ պատճառներ են ծնվել, հարուցվել, դա ջրի մագաշտակի իջեցումն է եղել։ Երկրորդը, երբ որ ջրի մագաշտակը սկսեցին բարձրացնել, ինչեւ 11 թվականը որոշակի մակերեսով անտառահատվածներ, թփուտներ մոտ 4000 հեկտար մնացին ջրի տակ։ Դա վատ կառավարվեց, չմաքրվեց նախապես, մնաց ջրի տակ, սկսեց քայքայվել եւ բնականաբար պատկերացնում եք 4000 հեկտար կանաչ մնում է անտառներ եւ այլն մնում է ջրի տակ, սկսում է քայքայվել, նեխել այդ ջուրը փճացնում է ջրի որակը։ Ինչ անել։ Բնապահպանները, փորձագետները եւ Սևանի խնդիրներով զբաղվող յուրաքանչյուր մարդ առաջին հերթին նշում է ջրի մակարդակի բարձրացման անհրաժեշտությունը։ Ջրի մակարդակը պետք է բարձրացվի, ջրածածկ թփուտները պետք է մաքրվեն, այն հատվածները, որ նոր պետք է ջրածածկվեն այդ ջրի մակարդակի բարձրացման արդյունքում, դրանք նախապես պետք է մաքրվեն։ Եվ պետք է վերականգնվի ձկան պաշարը Սևանա լճում։ Այսօր 38 միլիարդ խորանարդ մետր ջուր կա լճում, այստեղ պետք է լինի 25-30 հազար տոննայի կարգի ձուկ։ Պետք է ձկան պաշարը վերականգնել, որպեսզի լիճը մաքրվի։ Ձուկը ինքը մաքրող դեր է կատարում, քան որ ծնվում է այդ օրգանիզմները, բնականաբար եթե իրեն էլ հանում ես լճից, ստացվում է, որ լիճը մաքրում ես այդ նյութերից։ Կերը կա, ձուկը չկա։ Այդ կերը բնականաբար քայքայվելու է, տրանսֆորմացվելու է, բերելու է ջրի վատ որակի։ Այն ինչ որ մենք տեսնենք, ճահճացման։ Ամենամեծ վտանգը Սևանա լճի համար վատ կառավարումն է։ Մեր Սևանա, մեր Սևանա, զովալիքների մեջ,
Սևանը աշխարում քաղցրահամ ջուր ունեցող բարձր լեռնային կարևոր ավազաններից է։ Շրջապատված Արեգունի, Սևանի, Վարդենիսի ու Գեղամա լեռնաշղթաներով Սևան են թափվում 28 գետեր ու գետակներ։ Եթե 90-ականների սկզբին Սևանում եղել է մինչև 25,000 տոննա ձուկ, ապա այսօր մնացել է մի քանի 100 տոննա միայն։ Սևանի գեղեցկությունը, նրա հնարավորությունները մենք չենք արժևորում։ Սևանին մենք վերաբերվում ենք սպառողի հոգեբանությամբ։ Տասնամյակների ընթացքում մենք սպառել ենք լճի գրեթե ամբողջ ձկնային պաշարը։ Մի քանի տեսակներ, ինչպես օրինակ նշանավոր իշխանն է, վաղուց արդեն գրանցված է Հայաստանի կարմիր գրքում։ Ձկնատեսակներից կողակը, որ կատարում է կարևոր սանիտարի դեր եւ սնվում է լճի օրգանական նյութերով, վերջին 7-8 տարիներին գրեթե չի հանդիպում։ Մինչև լճի մակարդակի իջեցումը, ձկան տարեկան որսը գրեթե հավասարապես կազմված էր իշխանից եւ կողակից։ 1940-ականների սկզբից սկսեց նվազել իշխանի քանակը, իսկ 1960-ականների կեսերին լճային ձվադրավայրերի չորացման հետևանքով կտրուկ վատացան դրանց վերարտադրման պայմանները։ Այս շրջանում հարմար պայմաններ են ստեղծվում սիգի համար, եւ 1960-ից սկսած դրա պաշարները աճում են, կազմելով ձկան տարեկան որսի 40%-ը։ 90-ականների սկզբին Հայաստանի անկախության շրջանում սիգի պաշարները հասան առավելագույն քանակի 18,000 տոննայի։ Այսօր, սակայն, սիգի քանակը իջել է մի քանի 100 տոննայի։ Սևանի հիմնախնդիրները, եթե կուզեք փրկությունը, եղել է խորհրդային և անկախ Հայաստանի հաջորդական գրեթե բոլոր կառավարությունների ուշադրության կենտրոնում։ Ամեն մի կառավարություն իր ձևով է փորձել փրկել Սևանը։ Հիմիկվանից պետք է արդեն հաշվարկներ արվեն եւ գործողություններ ձեռնարկվեն, առանց ինչ որ մաններ բաների վրա ուշադրություն դարձնելու։ Էլի գալիս եմ, ես գուցե կոպիտ եմ արտահայտվում, բայց լուծում չկա, եթե դու քաղաքական որոշում պետք է կայացնես, դու պետք է այդ որոշումը կայացնես։ Դու չպետք է անվերջ փորձես հիմնավորել ժամանակավոր կառավարության պես քեզ պահես, անվերջ հիմնավորես, թե ինչու դու այդ խնդիրը չես կարողանում լուծել, ինչու դու չես կարողանում Սևանի Սիգի գողության խնդիրը լուծել, ինչի չես կարողանում, չգիտեմ, այդ օբյեկտների հարցը լուծել, 100 ու մի կամ 1000 ու մի հիմնավորում կարող ես բերել, նախագծա նախահաշվարկային փաստաթղթեր կարող ես կազմել 5 տարի, բայց դու պետք է հարցին լուծում տաս, վաղը ամռանը սկսվելու է ճահճացում, ինչ ես անելու։ Մարդը գնալու է տեսնի ճահճացում, տնտեսվարողը չի կարողանալու աշխատել։ Ոչ թափանցիկությունը ոլորտային պահպանվում է, այսինքն եթե չկա առաջնային տեղեկատվություն, ինչ ունեմ եւ դրանից բխող ինչ եմ անելու, ելնելով իմ ցանկություններից, քաղաքականությունից, չէ, եւ ոչ թափանցիկ եմ ես շարունակում, այսինքն դեկլարատիվ ասում եմ, գիտեք, ես եմ անում, բանեմ, կենսաբանական մաքրման կայան եմ միտեղ սարքում, այստեղ գետի հուտն եմ մաքրում մի քանի, նման հատվածային կույր գործողություններով հնարավոր չի նման լուրջ խնդիր լուծել, հասկանում եք, դրա համար պետք է մեկ օր շուտ կառավարման համակարգում շատ ռադիկալ փոփոխությունների գնալ։ Եթե չեն գնում կառավարման համակարգում ռադիկալ փոփոխությունների, ապա Սևանը, պատկերացրեք, մենք ամենայն հավանականությամբ մոտ ապագայում տեսնելու ենք ճահճացած վիճակում։ Սևանա լիճը Արտանիշի եւ Նորատուսի հրվանդանների միջև ձգված ստորջրյա պատնեշով, շորժայի թմբով բաժանվում է երկու մասի՝ Մեծ Սևան եւ Փոքր Սևան։ Սևանա լճի ջրերի մակարդակի իջեցման պատճառներից մեկը գոլորշիացումն է։ Տարեկան միջև 1 միլիարդ խորանարդ մետր ջուր կամ շուրջ 70 սանտիմետր հաստությամբ ջրի շերտ գոլորշիանում է։ Եթե Սևանը 2 ամիս սարճում է, ապա 60 միլիոն խորանարդ մետր ջուր չի գոլորշիանում։
դեռ ցարական շրջանում քննարկվել է Սևանի հարավային հատվածի չորացման հնարավորությունը, այսինքն մեծ Սևանը ցամաքեցնում են, որով ջրերի հայելային մակերեսը հետևաբար եւ գոլորշիացումը զգալիորեն կրճատվում է։ Չորացած մասը օգտագործվում է գյուղատնտեսական նպատակներով։ Այս անտրամաբանական ու աղետալի ծրագիրը քննարկվել է նաև հետագայում եւ բարեբախտաբար հավանության չի արժանացել։ Սա Սևանի ամենանեղ հատվածն է։ Եթե նայեք քարտեզի վրա Սևանա լիճը, կտեսնեք, որ Սևանը բաժանվում է երկու մասի՝ վերևում փոքր եւ ներքևում մեծ մասը, եւ սա այս հատվածը դեպի այն կողմ ամենանեղ հատվածն է, իսկ մենք արտանիշ սարն ենք փորձում շրջանցել։ Առաջին անգամ եմ այս ճանապարհով գնում, տեսնենք ուր է տանում ճանապարհը։ Սևանը Ադրբեջանի սահմանին մոտ է, այնքան մոտ, որ 1992-ի կեսերին, երբ Արցախյան պատերազմում հակառակորդը ժամանակավոր հաջողություն էր ունեցել, նախագահ Աբուլֆազ Էլչիբեյը հայտարարում էր, որ ոտքերը զովացնելու է Սևանի ջրերում։ Լճի արևելյան ափի եւ Ադրբեջանի սահմանի միջև նեղ հողաշերտի վրա մոտ 1 տասնյակ գյուղեր կան։ Այստեղ խորհրդային շրջանում հիմնականում բնակվում էին ադրբեջանցիներ։ 80-ականների վերջերին նրանց հեռանալուց հետո այստեղ հաստատվեցին հայեր Ադրբեջանի տարբեր շրջաններից։ Այստեղով անցնում է ավտոճանապարհ եւ երկաթուղագիծ, որը հասնում է մինչեւ Սոտքի ոսկու հանքեր։ Այս երկաթուղին գերազանցապես բեռնափոխադրումներ հանքակար տեղափոխելու համար է։ Ժամանակին նաև մարդատար գնացք է աշխատել Երևանը կապելով Վարդենիս քաղաքի հետ։ Այսօր էլ կարող է աշխատել։ Այս ավտոճանապարհը տասնամյակներ անուշադրության էր մատնված։ 2019-ից քարվաճարի ճանապարհով Արցախ մեկնողները սկսել են օգտվել նաև այս ճանապարից։ Հաճելի է անցնել Սևանի արևելյան ափերով, մանավանդ երբ ճանապարհները բարեկարգ են։ Սևանը եւ նրա ավազանը հարուստ է պատմության ու մշակույթի հուշարձաններով։ Հայրավանքը եւ Սևանավանքը հայ միջնադարյան եկեղեցական ճարտարապետության գոհարներից են։ Թերակղզու վրա 1995-ին կառուցվել է Վազգենյան հոգևոր դպրանոցը։
Նշանավոր են նորատուսի մի քանի 100 խաչքարերը, որոնք ընդգրկում են 9-ից 17-րդ դարերը։ Լճի շրջակա տարածքում կան դամբարանադաշտեր, քարե դարի բնակատեղիներ, ժայռապատկերներ ու սեպագիր արձանագրություններ, վիշապ քարակոթողներ։ Մարտը այս կողմերում բնակվել է հնագույն ժամանակներից։ Ինչ է մեզ համար Սևանը։ Քաղցրահամ ջրի պաշար, որ մենք աղտոտում ենք ամեն օր։ Ձկան պաշար, որ կիսաքաղց Հայաստանին կերակրեց Արցախյան պատերազմի ողջ ընթացքում։ Հանգստի գոտի, որ գրեթե ամենքս մեր հետևից թողնում ենք աղբ։ Էլեկտրաէներգիա ստանալու միջոց, Արարատյան բարեբեր դաշտի ծարավը հագեցնող, հավանաբար այս բոլորը միասին, բայց խղճով ու հոգով։ Եվ վերջում, Սևանը պարզապես պետք է սիրել։